Պետական կամերային երաժշտական թատրոնի բեմում այս անգամ մեկ ընտանիքի պատմություն է։ Ընտանիքն ապրում էր առօրյա հոգսերով և ուրախություններով մինչև այն օրը, երբ քաղաքական պայմանների թելադրանքով հերթական անգամ պետությունների միջև սահման է գծվում և ճակատագրի հեգնանքով այդ սահմանն անցնում է հենց այս ընտանիքի տան ուղիղ մեջտեղով։ Դրամատուրգը շեշտում է սահմանների, քաղաքականության և պատերազմների գոյության աբսուրդը։ Գլխավոր դերակատար և ներկայացման բեմադրիչ Արմեն Մարգարյանին միշտ հետաքրքրել են լեհ դրամատուրգ Սլավոմիր Մրոժեկի աբսուրդային ոչն ու սարկաստիկ մոտեցումները։ Պատվիրակությունն է ամենում։ Մոտ 10 տարի է, ինչ ընթերցում եմ Սլավոմիր Մրոժեկի գործերը, նրա գրեթե բոլոր պիեսները, պատմվածքները եղել են, և ինձ շատ է հուզել նրա իրոնիկ մոտեցումը այդ պատերազմ կոչվող արհավիրքին։ Տան մասնատումից հետո գործողությունների հետագա ընթացքը վեր է հանում երկու գերտերությունների քաղաքական խաղերն ու խարդավանքները, պետական տարբեր կառույցների քայլերն ու դրանց կործանարար հետևանքները մարդկանց համար։ Ընտանիքն այս դեպքում հանդես է գալիս իբրև հավաքական զոհ։ Հիմա նայելով հեռուստացույցը մենք տեսնում ենք, թե ինչքան երեխաներ են տուժում պատերազմների արդյունքում, և չգիտեմ, այն ինչ որ կուզենայինք մենք անել և ի վիճակի չենք մեր ուժերի սահմաններում, գոնե ուզում ենք ցույց տալ, ինչքան դեմ ենք մենք դրան և ինչքան վատ բան կա։ Պահարանը սկզբում ռատիֆիկացվեց, հետո ռատիֆիկացվեց, այդպես չէ՞ բանունայինք։ Ճիշտ այդպես։ Բեմադրիչն ու դերասաններն ասում են, որ ներկայացումը քաղաքական չէ և իրական դեպքերի հետ համընկնումը միայն պատահականություն են համարում։ Ներկայացումը հագեցած է ժամանակակից լուծումներով, պարային դրվագներով, որոնք ամբողջացնում են թեման։ Օգտագործվել են նաև հատվածներ նույն հեղինակի դիմանկար պիեսից և այլ պատմվածքներից։ Արմեն Մարգարյանը խոստովանում է նաև, որ բեմադրության մեջ փորձել է վերապատկերել իր մանկությունը։ Տունը սահմանի վրա ներկայացումը շուտով կլինի պետական կամերային երաժշտական թատրոնի խաղացանկում։ Սահմանում չհատակարման հարցը առաջիկայել ամիսներին, ասել նա մնա անփոփոխ։ Մարինե Քոչարյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։